Երբ որ դու գիտես, քո հայոց ցողի վրա ես, քո հայ եկեղեցու մեջ ես, այլևս որևէ դժվարություն, որևէ վտանգ քեզ համար սպառնալիք չի կարող լինել։ Որովհետև կարևորը առաջնայինն է։ Երբ որ շեշտադրությունը լինում է, մնացածը դառնում է մեր կյանքում երկրորդական։ Եվ դրա համար 365 օրվա համար հնչում է Աստվածաշնչից յուրաքանչյուրիս համար. Մի վախեցիք, որովհետև վախը ամեն բան մեր կյանքում կիսատ է թողնում։ Այսօր օրվա խորհրդի մասին նախ կխնդրեմ ասեք, որովհետև ձեր քարոզն էլ նվիրված էր հայրենիքին, զորացմանը, չվախենալուն։ Նման ուխտագնացները մեր եկեղեցիներում շատ արժևորված, գնահատված և սա դարավոր պատմություն ունի։ Մեր ազգային մտածողության մեջ կա ուխտի գնալը և առաջին ուխտատեղին մեզ համար եղել է Երուսաղեմը։ Բայց միևնույն ժամանակ ամեն մեկը իր հոգում սրտում պահած երազանքների փափագների իրականացման համար ընտրում է որևէ եկեղեցի։ Շատ ժամանակ եկեղեցիներն ասում են խնդրակատար եկեղեցի, խնդրանքներ կատարող, և ուխտավոր այդ ճամփորդն է, որ գնում է դեպի Աստված, հանդիպում Աստծո հետ։ Եվ եկեղեցիները, ամեն եկեղեցի ունի իր ուխտի օրը, այսինքն հանդիպման այդ օրը, և հրաշալի է, երբ որ եկեղեցում տեսնում ես լեփլեցուն հավատացյալներով, ովքեր գալիս են իրենց խնդրանքը կատարել, գալիս են իրենց Աստծուն հանդիպելու, բայց այսօրվա ուխտավորների այցելություն նաև այլ պատկեր ու բովանդակություն ուներ, քանի որ բերվել էր Մշո Առաքելոց վանքի կարմիր ավետարանը։ Սա և ուրախություն է, միևնույն ժամանակ ուրախության մեջ տխրություն կա, ուրախությունը, որ մենք հնարավորություն ունենք այդ ավետարանը մեր ձեռքն առնելու, համբյուրելու, մեր հոգու սրտի մտորումներով մոտենալու, մեր համբյուրը տալու, բայց միևնույն ժամանակ հասկանում ենք, որ այդ ավետարանը պետք է լիներ այնտեղ, որտեղ որ եղել է, ովքեր որ նվիրել են Մշո Առաքելոց վանքում։ Ընդամենը օրեր առաջ էր, որ Արցախը գործում էր, Արցախը ապրում էր, Արցախը շնչում էր հայեցի, հայ եկեղեցիները հայ հոգևորականներով և հայ հավատացյալներով էին լցված, իսկ հիմա լռել է այդ ավետարանները, բայց մեր ձեռքը բռնած եկել ենք, բայց այն համոզմունքով, այն հավատով, որ դարձյալ նորից այդ ավետարանը պետք է վերադառնան իրենց տեղում։ Այսօրվա ավետանական ընթերցումների մեջ կար մանանեխի հատիկի պատմությունը, ինչպես որ մանանեխի հատիկը հողի մեջ դրվում է, հսկա ծառ է դառնում, այդպես էլ մեր նախնիները, ինչպես որ ավանդազրույցի ժամանակ հիմնապատմում է, որ այս ավետարանի վրա է Անդրանիկ Օզանյանը երթվել, սա ևս մեկ անգամ գալիս է մեզ հուշելու մեր հայոց ազգի կապը հայ եկեղեցու հետ, շաղախված ենք մենք հայ եկեղեցու հետ։ Եվ կուզենամ, որ այդ զգացողությունների մեջ մի կարևոր հանգամանք ևս հասկանանք այդ մանանխի հատիկի, որ յուրաքանչյուր հայորդի, յուրաքանչյուր հայդուկ եղավ այդ մանանեխը, որ տնկվեց հայոց դուցազուն հողի վրա և գոյում է մինչև այսօր, իրենց գաղափարախոսությունը ապրում է։ Չէ որ մենք շատ ժամանակ մեր պատերազմները առաջնորդվել են վարդանանց ոգով, մեր հայդուկների, ֆիդայինների ոգով, ովքեր ամեն բան ջանք են դրել հանուն հայրենիքի հզորացման, հանուն հայրենիքի պաշտպանության, հանուն հայոց հողի սրբությունների։ Եվ կուզենամ, որ այսօրը ևս մեկ անգամ վերընթերնելու առիթ լինի մեր անցյալը, մեր ով լինելը, մենք վերջապես պետք է գիտակցենք և այս ուխտավորի հոգեբանությամբ առիթ ունենանք ոչ միայն մեր հոգևոր արժեքներին հաղորդակից դառնալու, այլ նաև մեր ազգային արժեքներին, որպեսզի նորից կարողանանք վերգտնենք այն, ինչը որ ունենք, դառնանք այդ մանանեխի հատիկը, թեկուզ մեր փոքրության մեջ, թեկուզ անհատական կերպարի մեջ, բայց կարողանանք զորացնենք ազգային գաղափարախոսությունը, ազգային ոգին։ Հայր Սուրբ, որն է հիմա ազգի առաքելությունը և ինչ դեր ունի այդ առաքելության մեջ եկեղեցին։ Արդեն իսկ բառը հուշում է առաքելություն, առաքելությունը արդեն մեզ ավանդվել է առաքյալների կողմից, որ մեր բոլոր ճանապարհների մեջ իգլուխ պետք է ունենանք մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսին։ Այսինքն մեր հավատքը, մեր հույսը պետք է շաղախենք և խարսխենք Աստծո վրա, որից հետո, որպես մարդ, Աստված մեզ տվել է իմաստություն, շնոր,
մենք այս աշխարհի մեծ երկրագնդի վրա ունենք մեր ուրույն տեղը, դիրքը, որտեղ որ ապրում ենք։ Եվ այդ շնորվել է մեզ, եւ մեր առաքելությունն է նաեւ պահպանելու, որտեւ առաքյալները եկան քարոզեցին մեզ քրիստոնեությունը։ Մենք էլ որպես հայ ազգ, այսօրվա ապրող սերունդ, մենք էլ պետք է առաքյալների պես պահենք այդ շնորը, որ ավանդվել է մեզ, եւ մենք սկսենք տարածել, որպեսզի գալիք սերունդները նույնպես հաղորդակից դառնան Աստծո շնորին, հաղորդակից դառնան իրենց ազգային ոգուն։ Երբևէ հայ ազգը չպիտի մոռանա երկու կարևոր ծագումնաբանությունը, որ ինքը Հիսուս Քրիստոսի որդեգիրն է, այլևս քրիստոնյա է, եւ հայկ նահապետի անկոտրում կամքի նախահոր ժառանգն է։ Եվ այս մտածումները, այս մտորումները պետք է գնանք, եւ այդ ճանապարհին պետք է մեր մեջից անենք վախը։ Եվ ամբողջ այսօրվա քարոզի իմաստը եւ բովանդակությունը կայանում է չվախենալու մեջ, որտեղ վախը իրավ մեզ զրկում է ամեն ինչից, կիսատ է թողնում ամեն բարի գործ։ Վախով մենք որևէ հայրենանվեր գործ չենք կարողանում, ազգանվեր գործ չենք կարողանել, եկեղեցանվեր գործ չենք կարողանել, պետք է վախը հանենք մեր միջից։ Եվ վախը ընդհանրապես թերավատության, անհուսության նշան է, իսկ քանի կա մարդը պետք է կարողանա իր մեջ վերագտնի, վերարժևորի հույսն ու հավատը։ Ինչպես որ արևը, երբ որ ամեն անգամ արևը մայր է մտնում, մենք հույսերս կտրում ենք արևից, որ այլևս արև չկա։ Ոչ, երբ որ մեր գլուխները դնում ենք բարձին այն հավատով ու այն համոզումով, որ առավոտը նորից արև պիտի ծագի։ Հայ Սուրբ, հիմա ըստ ձեզ ժամանակակից երիտասարդությունը, մեր սերունդը, արդյոք վախ ունի իր մեջ պայքարելու, ու ինչքան կարևոր է հատկապես հիմա պայքարելը։ Պայքարը յուրաքանչյուրի մեջ կա, յուրաքանչյուրի մեջ կա, պետք է արթնացնել պարզապես։ Երբ որ մի պատմություն կա, երբ որ առյուծին պահում են ոչխարների հետ, եւ ինքն սովորեցնում, որ ինքը խոտ պիտի ուտի, եւ գալիս է մի օր հիշեցնում, որ ինքը առյուծ է, վերարթնացնում են իր մեջ իր առյուծ տեսակը։ Եվ ընդհանրապես պայքարը մի կարևոր հանգամանք է, որ կուզենամ չմոռանանք երբևէ։ Պայքարը ինչ-որ ժամանակավոր է բան չէ, ինչ որ այսօր արեցինք եւ վերջ։ Պայքարը ընթացք է, ապրում, գործելավոչ, առանց պայքարի որևէ բան չի կարող լինել։ Անգամ այսօրվա ուխտավորները, որ եկել են եկեղեցի, շատ ժամանակ, երբ որ առիթ ունենաս խոսելու, հասկանաս, որ պայքարելու, որևէ դժվարություն հաղթահարելու են հասել վանք իրենց ուխտի համար։ Եվ այդ պայքարը պետք է դարձնենք որպես ապրելակերպ, ոչ թե ինչ-որ մի դեպ պիտի լինի, նոր մարդը սկսի պայքարել։ Պետք չէ, որ մարդը հիվանդանա, ծայրահեղ վիճակում հասնի, նոր իր առողջության մասին մտածի։ Պայքարը հենց ինքներս մեզ հետ պիտի լինի, ինչ իմաստով, որ առաջինը պայքարենք մեր մեջից անենք վախը, թերավատությունը, անհուսությունը։ Առաջին պայքարը այստեղից է սկսվում, որից հետո դու արդեն կարողանաս որպես պայքարի գաղափարակիր քո ընտանիքին, քո շրջապատի համար պայքարել, քո հայրենիքի համար պայքարել։ Իսկ ուղիղ իմաստով արդեն այս աշխարհակաղակական իրականության մեջ պետք է պայքարես քո հայրենիքը պահելու համար, քո հայրենի սրբությունները պահելու համար։ Մենք այսօր հայրենիքը կորցնելու վտանգի մեջ ենք։ Ես երբեք այդպես չեմ կարող մտածել, որովհետև հայրենիքը հավիտենական է, հայրենիքը ժամանակավրեպ չէ, հայրենիքը միշտ կա։ Մենք կարող ենք հայրենիքը պարզապես ժամանակ առ ժամանակ թուլացնել մեր անմտության, մեր անհեռատեսության, մեր անձնասիրության պատճառով, բայց հայրենիքը եղել է, կա ու պիտի լինի։ Մեր հայոց ազգի արշալույսը պիտի միշտ էլ ծագի, պարզապես իրականությունն է, ծանր, տխուր, մռայլ, բայց սա մեր հայրենիքն է եւ վերջ, սա մեր հայոց հողն է եւ վերջ։ Ես չեմ որոշել, որևէ մեկը չի որոշել, պատմությունն է որոշել, մեր անցյալն է որոշել, որ սա է մեր հայրենիքը։ Եվ խոսում վկայությունն է մեր ամբողջ մշակույթը, որ կա այս հողերի վրա։ Մենք այլևս արձանագրել ենք մեր գոյության փաստաթուղթը։ Մի պատմություն կա Թումանյանի հեքիաթների։ Երբ որ մենք կարդում ենք, գիտենք դա հեքիաթ է, բայց հեքիաթի մեջ այլ բաներ գալիս մեզ սովորեցնելու։ Երբ որ
աղվեսը գալիս էր իր կկուվի ձագերին տանելու, ինչ էր այս ամենի գաղտնիքը, ովքեր էին այդ կկուները, կկուները Նախիջևանն էր, մի կկուն, որ տվեցին, մի կկուն Արցախն էր տվեցին, ինչ է երրորդ կկուն, թե այլ հատվածի վրա ենք. Եվ ամբողջ աշխարհը պայքարում է որևէ հատված, որ իրեն են պատկանում, պահելու համար, մենք ինչու չպիտի պայքարենք, ինչու, կամ ինչ ասել է, թե հայրենիքը որևէ տեղային ապրումի կերպարով որին է, որևէ մեկին է պատկանում, օրինակ Սյունիքը Սյունեցուն է պատկանում, Տավուշը Տավուշեցուն է պատկանում, ոչ, այդպես չէ, սա մեր հայրենիքն է, ինչպես որ տունը տուն է, կարևոր չէ, քանի ննջասենյակ կա, հայրենիք չի կարելի բաժանել, հայրենիքը գաղափար է, գաղափարը միայն պետք է միավորել, հարգալիս պետք է ունենք բոլոր ազգերի նկատմամբ, բայց պետք է սիրենք եւ պահենք մերը, աշխարհակահակացած հոգեբանությունը, որ սերմանվում է, դուրս է գալիս, այսինքն հայրենիք չկա, եկեղեցի չկա, ինչ չկա, այդ չկաների պատասխանն է, այդ չի կարող այդպիսի բան լինել, վերջը վերջո աշխարհը դառնում է շրջանը սյուր, վերջը վերջով մարդը գալիս հասկանում է, որ ինքը մարդ է, այս ընտանիքի, այս ազգանվան կրողը, այս որևէ տարածքում ծնվածը, դրանք պարզապես ժամանակավրեպ երևույթներ են, որ պիտի քարոզվեն որոշ ուժերի կողմից և մեր ազգային մտածողությունը խեղաթյուրի, բայց կուզենամ այս հարության օրերին մենք այլ աչքերով նայենք մեր իրականության, նայենք հավատքի աչքերով, հույսի աչքերով, որ մեր հույսի Աստված մեզ ամոթով չի թողնելու, կգա ողջախոհության ժամանակը, և կուզենամ Աստվածաշնչյան այն խոսքերով ամփոփենք մեր իրականությունը, որ կա լռելու ժամանակը, կա խոսելու ժամանակը, կա քարեր նետելու ժամանակը, քեվ քարեր հավաքելու ժամանակը, և կուզենամ, որ որպես ազգ մենք ճիշտ հասկանանք, թե մեր որ ժամանակն է հասել, լռելու, թե խոսելու, պայքարելու, թե նահանջելու։